Պարսիկները գիտես ոնց են նկարագրում, Դավիթ։ Քարը, որը դրվել է քարի վրա, սրանից 100-150 տարի առաջ, նույն կերպ պահպանել են, պահպանվել է այդ փայտի դուռը, պահպանվել է ներսի կաղնին, պահպանվել է նույնիսկ այդ փոքրիկ այդ կարուսելները, իրանք այդպես նկարագրում են։ Մենք պարսկերեն բացարձակ չիմանալով, այս ժամանակակից այս բաներն օգտագործելով մի կերպ փորձեցինք այդ գրքից գոնե հանել այդ կնոջ կենսագրականը։ Այս կինը համարվում է Պարսկաստանի ժամանակակից կրթության հիմնադիրը։ Հիմնադիրը, հասկանում ես, Պարսկաստանի ժամանակակից կրթություն։ Այս մարդիկ գնացել են, ասենք, Ալենուշ Տերյանի մասին խոսվում է, թեև ես Ալենուշի մասին դեռ 3 տարի առաջ եմ գրել գրքում, հա։ Պտտվում է, բայց կան անուններ, որ բացարձակ տեղյակ չեն, ասենք, հա, օրինակ, Բերսաբեն այն ժամանակ, երբ որ փորձում էր հիմնել այդ ամեն ինչը, հասկացա, որ մանկապարտեզ էր պետք։ Հասկացա, որ երեխաներին տառաճանաչություն, գրագիտություն տալուց առաջ պետք էր.